Ես չեմ ու դու օրինակ ինչ։ Դոմասիները շատ բարդ բան է ասում։ Հանեք գործից։ Ես ֆանատ եմ էլի իրենց հաղորդման սաղ նայում եմ։ Ես չէ տեսա, բայց ընկերոջս հորող պորտաղեն տեսելա։ Մեկը մեռնելու ենք։ Կողորմի տրամադրի։ Երկու բաժակ բան ես խմել։ Օգնեմ ես։ Մխի թող գնա։ Գիտի ձևերը առանց հարցնելու։ Օգնելա ինձ։ Դու եղա մի դեպ։ Այն երկրում չենք որտես կատարած։ Ով թթուի ասելուն կամ հղիակ հաց կաստուրկա դա գա նույն հոտն եմ առնում մուսով եմ մեր մասնակիցները կդիմանան ազատ ես խոսում մյուս անգամ բեր մեջ չի դնանք յարա բարև եւ բարի գալուստ Beatles Pub դուք դիտում եք Alco Battle հաղորդում որը դիտելու համար ցանկալի է թողնել մեքենան տանը եւ տաքսիով գալ դիմավորեք մեր այսօր վահյուրերին DJ-ների DJ եւ Smoker-ի Smoke DJ Smoke Ինչպես նաև մարդ, ով ամեն ինչից զարմանում ու վախենում է, քանի որ միշտ նրա մազերը բիզ-բիզ են կանգնած։ Ազատ Ալիբարյան։ Իսկ այժմ դիմավորեք Alco Battle նախագծի հաղորդավարների։ Մարդ, ով գիտի վերվարածների փայլակի իսկական անունը, Արտյոմ Կարապետյան։ Եվ մարդ, ով խայտարակում է Տիգրան Մեծի անունը։ Տիգրան Գալստյան։ Շատ բան բաներ ասում ես իմ մասին։ Բայց դե հանեք գործ։ Հանեք գործ։ Բայց չգիտենք ո՞վ է։ Խոսում ավել։ Ուստում ավ ժամը ռայդերում է գրած, որ կոմազի բաներ ասի։ Չէ, ինքը պրոստը մարդ։ Բազարականները Ռուդոլֆն է։ Ինքը աշխատում է, բայց աշխատավար ստանում է, բայց ինքը չկա։ Խավատում ենք իքը, ինձ էլ այդպես գործի ընդունենք։ Ես չգամ, բայց աշխատավար ստանում։ Այդ չէ, բայց այսօր ավելի լավ գործ ենք առաջարկում։ Ձեզ ոչ մի բան չեք անում, բայց խմում եք։ Դզեց ես։ Դզեց։ Ավտո, ավտո, ինչ ասես։ Սախալ է ավտովը, այդ ավտո բան, սալ։ Տախել եմ։ Իհարկե խաղում կա մի քանի փուլ, կլինեն վերջում պարտվող ու հաղթող։ Մենք հաղթողին ունենք նվեր arlyam.com-ի կողմից arlyam.com այն արկը բնական հյութ, մեղր, չիր, գինի եւ իհարկե դուռ այսօր ես դռներից բացելու ենք, այսպես ծեցում ես բացում ա դուռը ծեցում ես բացում ա խմելու ենք դա արդեն հաջորդ փուլերին իսկ այս պահին առաջարկում եմ սկսենք առաջի փուլը առաջի փուլը սկսում ենք ո՞նց ո՞նց մասը ջիգալով ջիգալով ասում ենք իջով փաստեր դու գիտես դու պետք է հերքես կամ ասես ճիշտ ա օքեյ եթե ճիշտ ես պատասխանում չես խմում դու խմում ազատը եթե սխալ ես պատասխան խմում ես օքեյ բայց ինչ փաստել ինչի մասին մի քիչ ապուշ մի քիչ տենց հիմա նոր տարօրինակ մի քիչ բան է ես ֆանատ եմ էլի իրենց հաղորդման նույնիսկ մի քիչ վիճելի արդեն սնականը Լիլիթ Կարապետյանի բան մոտավորապես էլի տեսել ես ես չտեսա բայց ընկերոջս հաղորդող պորտաղեն տեսա բայց եղել ատամ վիդեո դե ախպեր ես չեմ ես չեմ ճոկա ես տեսել եմ հա Այսինքն այն ժամանակ ոնց էր փռում, եթե հեռախոսներն ու վիդեոյի կասետ, կասետը, կասետը, այսինքն քսիվո, քսուն գրիչո։ Առաջի հարցը։ Իսկ սկզբանը Նյու Յորք քաղաքը կոչվում էր Նոր Ամստերդամ։ Դա ճիշտ է թե սխալ։ Ոնց որ նոր հաճը, նոր բան։ Ահա նոր հաճը գնաց ոնց որ Եվրոպայից ընդ գնացողներն է, երևի ստեղծել են հան քաղաք, որի անունը Նոր Ամստերդամ է։ Քո կարծիքով դա ճիշտ է, հա։ Եվ ճիշտ է ասում։ Ճիշտ է։ Այսինքն հոլանդացիները հա իրականում հոլանդացիները հոլանդական գաղութ է ստեղծել իրականում Եվրոպայով այլ է գաղութի։ Հետո արդեն անգլիացիները եկան որպես Եվրոպա, Նյու Յորքն է, Նյու Յորք նշոր իրանք ստեղծել են Յորք։ Էդ էլ անգլիացիները, անգլիացիները։ Իսկ սկզբանը եղել է հոլանդացի դինաստիա։ Հիմա ես ինչ պետք է անեմ։ Մեկ անտի խմի, որ ուզում ես։ Քո ցանկությամբ։ Եթե այս է սնդուկը բան։ Բայց մի րոպե, միչև խմենք։ Բայց չէ, հա միրոցել ենք, այս ամեն ինչը ովա սարքի այդ ամենակարևորը։ Տիկ ջան, կներես, հազարներ ու բալամ արի արմեն, բալամ արի արմեն։ Ես էս գործիկը վերցրի, հասկացա արծավը տա։ Սրա խմելու ձևը ո՞րն է, ո՞նց հա։ Այս քյուր փազով գնի բուկ-բուկ անե։ Քյուր փազով բուկ-բուկ։ Շարեր ու միջը։ Քյուր փազ բուկ-բուկ։ Գազնել կա։ Ես նա թանկ վարտերը դու գազ մազեկ վառում։ Հիմա դու հա վառմա։ Ամենը պրոֆեսիոնալ հյուրն է, չէ՞, խմելու առումով։ Տենա։ Հա էլի։ Հա էլի։ Գիտի ձևերը առանց հարցնելու։ Շատ լավ։ Երկրորդ հարցը։ 1 մետրը մեծ է 1 յարդից։ 1 յարդից։ Հա։ Մետրն է, մեծ թե յարդը։ Մետրը։
Մետր, հա՞։ Հա։ Յարդը քիչ կլինի, մետր չլինի։ Ասա թե մեր չափի մետրն ու յարդը։ Ես յարդը չգիտեմ։ Ամերիկայում ոնց արա։ Ասում են 1 square feet։ Հա։ 1 ոտնա չափ։ Հա, 1 square feet։ Ընդ մետր չկա, դա square feet հա, կիլո չկա, pound-ա։ Յարդը ինչ է, ջանելի չափ, այս ջան։ Յարդի տենց մարդու չափ, տենց ինչ։ Մարդու չափ։ Յարդը համարյա 1 մետրն է։ Ну, այսինքն հա, այսինքն ինքը ճիշտ պատասխանել է 9 մետրա, այո, օքեյ, օքեյ, ես չենք վառում, չա։ Էդի չենք վառում։ Էդի չվառվողներից է։ Գնաց։ Յուզլար։ Ասմա թե մեղավոր եմ ես այդ մեղավոր եմ։ Լավ է, ասած։ Իհարկե։ Ամպերից լավ է, ես գիտեմ։ Ամպերը երբեք չեն շարժվում դեպի հարավ արևմուտք։ Ամպերը չեն շարժվում դեպի հարավ, հիշի՞ մեթ հարավն ու արևմուտքը հիշի։ Ամպերը շարժվելը մի քիչ կապ չունի թե որ ուղղությամբ են։ Ահա։ Կամուցել են այդ։ Նայած ինչ բացի։ Չէ, կամի։ Ինչ բարձրացան դիմաց։ Նայած ինչ արի ճիշտ է։ Արի փոսանք ճիշտ է։ Այսքան բարձրուն է, այսքան բարձրուն կամու ազդեցության տակ եթե ուզես։ Շատ բարձր։ Նու երկու։ Այդ այն այսքան բարձրություն է դիջել են տենց Շարժ արևելք ուրեմն չի շարժում, եթե վերևի ամպերի մասին է խոսքը, որովհետև գնում է արևելքից արևմուտք։ Ինչի է դա կապված այդ։ Երկերը ֆռում է, իսկ վերևը նոր։ Գիտես ոնց ապրես։ Ապրես, ապրես, պատասխան։ Անիկա գիտությունն է քչալը։ Ապարի, ապրես, շատ։ Բարի, բարի։ Բարի վարվում, բարի։ Հերթականության։ Ո՞ր մեկ։ Հերթական։ Այսի չվարվող, ամի հատ կարաս։ Չէ, չէ։ Վարվող։ Այս էլ չվարվող։ Հիմա դու որ որպես բարմեն, որը խորը կտան, կտա իր դեպի դանդաղ մահը։ Բոլոնը դեպի մահն է։ Դե էսի վերջում կբայի։ Օքեյ։ Օքեյ։ Եսի մեկը մեռնելու ենք։ Ինչպես կասել մի հնդի կողորմի դրան պատուտ։ Ալուշե դե մեկ, դե բա ճիշտ է ասում Հնդկաստանում դիքա արը, արվեստա կոչվում ինքը։ Դե արվեստա է դա, так что Հիմա ես այդ դիտեի խնապատ այդ արտահայտությունը։ Դները իհարկե, բայց դա գրականություն է։ Ահա։ Ուրեմն Windows-ում անհնար է ստեղծել անգլերեն con անունով թղթապանակ։ Con? Con։ Անհնար է։ Ես արմատներով գիրաբացի եմ, մեր մոտ con-ը ուրիշ պատվարներ կա։ Հիմա ինչ, եթե ասեմ հնարավոր է, հնարավոր թե չէ։ Հնարավոր է թե չէ։ Ասում է հարցը, որ հնարավոր չէ։ Ինչեր եք հարցնում։ Երկու բաժակ բան ես խմել, հա։ Դե ես իմ իմունիտետը թույլ է։ Հա։ Դե ես մտածում եմ ասեմ, խմած եկել եմ արդեն։ Չէ, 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 ես դրանից չեմ։ Օգնեմ ես։ Հա։ Ուզում ասեմ, նայես, ուզում ասեմ։ Հա, օգնեմ։ Ես չգիտեմ այդ մի ֆայլը, այդ կապ ունի Bill Gates-ի հետ։ Bill Gates-ին շո այդ բառը հետ կապված քանդիր ունեցա։ Ալերգիա ունեի։ Ահա, այսինքն հնարավոր չի ստեղծել։ Հնարավոր չի։ Հավատան կա ազատի։ Ես չեմ ասում, որ հաստատ տենց է։ Ես ասում եմ, դա տենց միֆ է։ Դու շատ բարի տղա ես։ Ահա, օքեյ, տեսնենք ինչ է ասում մեր հեռախոսը։ Con բառը կոդ է, որը կարևոր ֆունկցիա է կատարում Windows-ի մեջ, այդ պատճառով այն ուրիշտեղ օգտագործել չի կարելի։ Հա, ժողովը մի փոքր է փաստորեն, բայց օգնեցի, որովհետև փաստորեն չէ։ Օգնեցի, որ օգնենք։ Հա, գնաց։ Բազարը էլի։ Հա, նույնիսկ։ Ես դու ժամանակին չխմեցիր։ Բախի թող գնա։ Կարամ, չէ՞։ Չես տալիս, օրինակ։ Ես ավարեմ, ես եղավարեմ, գնա։ Ոյ, Այջան, ազատ ու ուխտերից լավ էր, չէ՞։ Ազատ ու ուխտերից, ամպերից։ Ամեն ինչից լավ է, նայ, Windows-ից լավ էր։ Windows-ից։ Ազատ էս խոսում։ Ուղտի ողնաշարը ասում են նրա սապատների միջով գորբերը։ Ողնաշար։ Ես որպես Եգիպտոս գնացած շատ 10-ից ավելի Եգիպտոս գնացած ուղտ տեսած տեսածը ո՞րն է, ասենք շատ ուղտը 06-ի տեղ ճռռծրած մարդ ձև չունես։ Ուզիտականորեն։ Անգիտությունով գճալ է գրգին։ Բանը սապատները ճարպագնդեր են, որոնք որ բառնակում են ջուր, որպեսզի անապատում իրացանեն, նաև Ջերմաշանի տատանումները օգտվում են որ ուղտը սաղմա, այսինքն եթե դիշերը փուրտա ինքը սաղմնում, դա ո՞նն է, ՈՒԱԶ-ի կերպու բենզաբակ ունի, չէ՞։ Հա, զապաս բանալ։ Ճիշտ շաշատ, ճիշտ բացատրեցի, շատ լավ է։ Ազատ, ի՞նչ խմեց ես ազատինը։ Մայեստրո, ֆարգի թոեշտա։ Ֆարգի։ Ուղտը ինչ кайֆեր են գանում։ Խմի տես ինչ հարց են տալը։ Ուխայ, ուղտ, ապրես։ Այ, ահա։ Դու զորձը դնում ես, անը սպրյատն է քաշում։ Մյուս անգամ բեր մեջից դնենք ինձ։ Կա կրաս 1000 ինչ վիրուս ասես կարելի դզենք։
ուղտերից բրցանք, եկանք հասանք կայծակներին։ Կայծակը նույնտեղ է երկու անգամ չի խփում։ Այո, չի խփում։ Չէ, չի խփում։ Ես հաստատ գիտեմ, որովհետև դժվար դեպք ա եղել։ Չէ, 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 դժվար դեպք ա եղել։ Ասենք խփել ա, երկրորդն էլ ա խփել, բայց նույնտեղ չի խփել, ասենք հերոյ ա խփել։ Ես դեզ ասեմ բանի օրինակը։ Դու էլ ես օգնում թե ուղակի։ Այո, մարդը պատասխանել է։ Մարդը պատասխանել է։ Ես վստահեմ, որ սխալ պատասխանը կա շանթարդելներ, որոնք որ վերցում են կայծակը իրենց վրա, այդ շանթարդելի վրա ինչքան ասես խփում ա։ Հիմա նույնտեղ չի։ Շատ շատ քիլա կայծակի մասնագետ, կայծակն այն հավատալով, հավատալով ազատին հնարավոր է։ Հնարավոր է։ Դե պատասխանը։ Հնարավոր չէ։ Առաջի պատասխանը պիտի վերցնեք։ Ես պրոստո։ Ես զուտ իրաց գործը արեցի, ես բայց դա ազատրեցի։ Ինքը մի քիչ էստեղ, մի 20% ունի, էլի։ Ես աշխարհագրագետ եմ։ Մենք տեսեք, մաշկուտը տեսեք։ Ահա, բաթեց ասում։ Կայծակի բաժինն է։ Կայծակը, կայծակոլոգ։ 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 Կայծակը շատ հաճախ նույնտեղ է խփում, օրինակ Նյու Յորքի շենքերից մեկին 100 անգամից ավել խփել է։ Ահա, որ նույնտեղ է խփում։ Եղամ, մա 4-2 է հաշվի։ Չի գա։ Մի գնա։ Սա ընդդրից է։ Մի գնա, կարոս։ Սա ջեննա։ Պամ-պամ-պամ։ Հետո կերկենք։ Հա, իհարկե։ Այսօրը կարող եք ուզում եք երկեք երկելու գործը։ Համաս-համաս գալիս է երկե դիտյորը։ Դե բարքի, համեն երկենք, արենք։ Է, աշխարհը մնա երկար։ Է, գենա։ Ուրեմն աշխարհում որ մի հատ բան կա, մենք մենակ հայրս ունենք։ Ինչո՞ վրացի երկար են խոսում, չէ՞։ Ինչո՞ բաների մասին, ֆրանսիացի, անգլիացի, ինչո՞ բաներ վեկան ժամերով խոսում են, բան։ Մենք մի հատ է ենք ասում, այդ էհի մեջ։ Է, չէ, կարճ, է։ Ինքան բան ունենք տեղավորելու։ Խոսի ցելի բանաստեղ, ցուն կարած է ու խոսի Տերյանը ստա։ Հովանես մա է։ Է։ Ազատ, դու հոտելից լավ ես։ Ֆոտոլոգ, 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 մենք հոտելի չաշ։ Ասում եմ, մարդը կարող է տարբերել 1 տրիլիոնից ավել հոտեր։ Օպանա։ Մարդը 1 տրիլիոնից ավել հոտեր տարբերել։ Հա։ Չէ։ Կարծում ես գա։ 1 տրիլիոն հոտեր։ Ահա, կարած գա, եթե դա չի կարա տարբերի։ Չէ, գա, այդ ասելով։ Բայց ամեն դեպքում ինչ որ մեկը տարբերել է, որ նստի հաշվել է, ասում։ Ու տարբերով, նա, էսի չի հոտ։ Լավ, չէ, չի կարա։ Չի կարա։ Չէ, չի կարա։ Խմեմ։ Հա, խմեմ։ Որնա, էսի եմ խմում, ինչ են կանում, վառում։ Աշխարհ արժեք, նայ ազատ, բռնում ես, ձեռը դնում ես, ասում ես, քաշում ես, կամաց։ Էդի խի, էդի չեմ ճոգում, առում ես, չեմ ճոգում։ Ասեմ, նայ որ կրակը տենց չմնա, բաժակը չվնասենք, 1/3 էդ գետի կայ բաժակը ուակում անում ես, մի տեսակ հաճերի։ Չէ, չէ։ Անի։ Զգուշ։ Ես ոնց եք քաշում։ Ուֆ, տրուբիչքի վարում։ Բայց դե վարում է, նայ։ Ճորտ, հաջորդ հարցը շարունակենք։ Մազերն ու եղունգները աճում են մահից հետո։ Այո։ Աճում են։ Այո։ Այդ էլ ես ասեցի, անի բան։ Որն է ընտրում ասել։ Ես վստահ եմ, որ աճում են, դրա։ Որն է պատասխան։ Էսի։ Էդ էս դե դու դիջես մոկին։ Դե դու որ եթե չեն աճում։ Արա աճում են։ Չեն աճում։ Չեն աճում։ Էդ էլ ասեցի, վստահ ոնց որ մերել ես ու աճել ա։ Ես մոնցած մերելուց աճում։ Դու չես մեր։ Ազատ անգամ որ մերա։ Քիչ են աճում։ Դե չեն աճում։ Չեմ կարա ասեմ։ Ես Եղել եմ ջերեզմաններ, խորել եմ։ Միա։ Այն երկրում չենք, որտեղ կատարած։ Այո։ Էսի։ Օ, այ դա փի։ Այ, էսի բազկու։ Այ, էսի տենցը մնալու է։ Տենցը մնալու է։ Ու չի։ Ոնց է քաշում։ Շնչելուց լավ ես։ Շնչելուց։ Այդ շնչելուց։ Նոր հոտելից գծագրության դասը մոտ շնչել։ Ասա հեշտ հարց է։ Ստայմ գիտես։ Մարդը չի կարող միաժամանակ շունչ քաշել եւ ինչ որ բան կուլ տալ։ Շունչ քաշել, կուլ տալ։ Օրինակ թուքը կուլ տաս ու շունչ քաշել, փորձի։ Հա, չի կարա։ Չի կարա։ Չի կա փորձի։ Մետ խմի նոր։ Ես որ նայ, հենց դա քչի վրա։ Հա, չի։ Բայց դու ես կոլը, կուլ եմ տալիս, կոլ եմ տամ։ Հա, կոլը, վեր կոլը տամ։ Վեր կոլ եմ տամ թուքը։ Հա։ Բանը, պահում եմ շունչը։ Հա, որովհետեւ ես պատասխանում եմ, որ չի կարա։ Ինձ հարց տվեցի, որ տեղում կա փորձը։ Այո, լաբորատորիա ստեղծեցի, փորձեցի։ Դե օրանջելու պես բան է, էլի, որ։ Ես հարց, ես ամ բուժե հարփած է, էլի։ Չէ, մենք ուժը հարփելու ենք, արդյունքում դեր քուտեր, բուլեր ունենք։ Էս առաջինն է, էս։ Հետևը դու ասելավ։ Էս էլ է վառում։ Էս էլ արա։ 6-3։ 6-3։ Տենաս ինչա բա։ Այն է կտանես հետո այդ մնացածը։
Վերջի հարցը։ Պետք է տանենք։ Վեներա մոլորակի վրա 1 օր ավելի երկար է տևում, քան 1 տարի։ 1 տարին երկրի վրա։ Երկ։ Ահա։ Դու որպես աշխարհագրագետ ախպերական ասեմ քմի էլ ես ինձ չեմ ներառում լավ։ Իմ կարծիքով ոչ Վեներով։ Օրը վաճշտը համարվում է այն, որ արևը դուրս է գա, հետո մարեց, հետո նորից դուրս է գա։ Պետք է օրը համարվում։ Կարա Վեներան շատ դանդաղ փռա, այսինքն արևի դիմաց կանած դանդաղ փռա, որ իր մի կետը մի տարուց ավել լինի ճիշտ։ Այսինքն մերը շուտ է փռում։ Ենի դանդաղ։ Հավատալով ազատին եւ թողածում որ կարա։ Ազատի պատասխանը կարա։ Վեներան իր առանցքի շուրջը պատտվում է։ Սպասի, Վեներան իր առանցքի շուրջը պատտվում է 243 երկրային օրում, իսկ արեգակի շուրջը 224։ 243-ն է։ 243։ Դու պատասխան ես, այո։ Ճիշտ ես պատասխանում։ 243-ն է։ 243 243-ն է։ Երկնային օրում 6-4-ով առաջի փուլը ավարտվեց, մենք կհանդիպենք երկրորդ փուլում, հուսով եմ մեր մասնակիցները կդիմանան։ Խաշում է։ Բայց երկրորդ փուլ, շատ հետաքրքիր փուլ է։ Դու շանսեր ունես այս փուլում գոնե հավասարեցնես։ Մաչրեվաչ։ Ինչ են կանելու։ Դեգուստացիա։ Դեգուստացիա։ Միա ծանոթացնեմ մեր գործընկերոջը, դուր ապրանքանիշը։ Հիմա ասեմ տեսականին ինչեր կա մրգողիներ, որտեղ դες պետք է գա։ Ունենք նայեք, սալոր, ունենք հոն, ծիրան, խաղող եւ վայրի տած։ Արլեամ ընկերությունը ներկայացնում է դուր ապրանքանիշի գինիները, որոնց մեջ կարող եք գտնել նարնջագույն անապակ, կարմիր անապակ, նռան կիսաքաղցր, ռոզե եւ սպիտակ անապակ գինիներ, ինչպես նաեւ մրգողիների լայն տեսականի՝ ծիրանի, վայրի տանձի, հոնի, խաղողի եւ սալորի։ Արլեամ ընկերությունը նաեւ ներկայացնում է խնձորի 5 տարեկան բրենդի, ինչպես նաեւ հայկական 3, 5 եւ 10 տարվա հնեցման բրենդիներ։ Այս բաժակներում կան այդ խմիչքները։ Տարբեր հերթականությամբ է դրված ձեր մոտ, կոնա կոհերտականությամբ, կոնա կոհերտականությամբ դուք պետք է խմելով գուշակեք որը բողինա։ Այդ вообще իմ։ Դեգուստա։ Էսի вообще իմ փուլը գնալու է։ Այս փուլը անունը կոչվում է դեգուստադուր։ 5 տեսականի է։ Դա փոփուլն է։ Թե գիտեք կարող խմել կարակ հոտով։ Մի զարմացել եմ, որ մարդիկ կան, այնպես բացում են քրիշտիան։ Արեսի օնիա, օնիա, օնիա 74-ը։ Բայց մի պլյուս ունեմ, կներես, պապիս քաշով ա եղել, այդ քաշով։ Ահա, հասկացա։ Բաբանել ա դավարը։ Արա, քաշով միշտ սիտուացիայի մեջ եղել եմ, բայց չի դում, ես չեմ տարբերել։ Եկեք սկսենք։ Սկսենք։ Մանկության հոտերը զբաղ։ Առաջինը DJ Smoke-ը, մի հատ մի վարկյան, ես հերթով, կարո՞մ հերթով։ Ոնց, բայց մեր հերթականությունը մի խան։ Հա, չէ։ Թթի չկա, չէ։ Չէ։ Դեսի թթի էլին։ Ես ոմանց թթի եմ ունեմ։ Կարաս թեթև համտեսան ես ու։ Բայց դանդ։ Ահա, հիմա առաջինը դու ասա, այդ քո կարծիքով հյունի։ Հյուն։ Հոն։ Հա, ճիշտ է։ Ազատ դու։ Մի ոպե հլը, ազատ մի հատ հասկա։ Խաղող։ Հատ։ Հերթականություն։ Սխալը խմում ա։ Դե գոնե գումար, ա։ Ավ։ Հիմա DJ Smoke-ը շուշուց հետո բան է դտում է, որ համերը հիմա ո՞նց անեմ, որ այս համը չգա այլ։ Հիմա սպասի, ազը։ Մի խառի, հանգիր։ Դու ես ասում։ Էս մեկ։ Չեմ հիվարկենս։ Ահա։ Պետք է դնի, պետք է դնի։ Պատանում ես սրա այս երկուսի մեջ ա խաղողի։ Ազատ մի խառնի, հա դերը։ Դերը չես։ Խաղող։ Խաղող։ Հա։ Սխալ։ Ինչ էր։ Վայրի տանց խմի։ Հիմա ես ինչ էր։ Ծիրան էր։ Էսի ծիրան, ոչ է։ Ազատ։ Իմ էսի 4-րդն է այս կոմից։ Ահա։ Էսին կարծիքով։ Ահա։ Էսի հենց խաղողն է։ Ճիշտ է։ Մարդը միա ճիշտ բռնեց։ Ճիշտ։ Ամեն անգամ օտ եք աշխատում։ Հիմա դուք ավելի եք խառնում։ Առաջարկում եմ մի օրնակի վերցնես։ Չէ, չէ, չէ։ Նայ, օրնակ ոնց է դուխին իր խանութում շատ պարֆյում է շնչում, միշտ կոֆե են տալիս, ասում են մի հատ կոֆե ունեք։ Չէ, մի հատ վարի բանը, հոտելը վերացրա։ Չեմ ուզում սխալվեմ, բայց երևի ծիրան։ Խաղողներ, չէ՞։ Էսի սալուրը։ Սալուրը։ Իմ մոտ այս կոմից երրորդը։ Ահա։ Հոնն է։ Երևի մենակ հոնն է, որ տարբերվում է ավտոմատում։ Քանի հատ երևում է, որ մարդու հոնն է։ Ազատը երկու հատ ճիշտ գուշակեր։ Մենք ես մի հատ մենք ունենք, ինչա մնացել։
հիմա վերջի անգամ է մշակում, պետք է ասեք որնա խաղողը ու մնաց սալոր։ Չէ՞, էտեր։ Էսի խաղողն է, էսի սալորն է։ Ճիշտ կներ այսից։ Հա, հիմա դուք քմի՞ ա։ Ոհ, կարաս վայնես, ազատ հիմա դու։ Ես հանել եմ խաղողը, հոնը ու ծիրանը։ Մնացել է վայրի տանձնու սալորը։ Սալորը։ Դու երկու հատ ճիշտ ես, արդեն հաղթել ես այս փուլում, բայց ես արաղից вообще 0 0-ական մինուս միլիոն։ Վայրի տանձ ու սալոր, սալոր։ Բարի սերունդ։ Բայց որը դու ու չախը, իրար է սալոր։ Որ համը դուր եկավ ավելի դես։ Հյունի։ Հյունը։ Հյունը։ Հոնը, հա, հոնը որ մոշնի արտադրել։ Դու ասա դե լավը յամնի դու հոնը, էլի որ փող թթուի ասելում կամ հա ղեկ։ Կհիշեք Նարդոսում մի ժամանակ մի հատ տեղ կար, որ գրած էր հաց կաստուրկա դա գաղ։ Աշխարհի ամենաիդեալական բանն է։ Արդյոք կարելի է մի հատ խամուտով ծախել հաց կաստուրկա դա գաղ։ Էդ ի՞նչ է, էլի։ Նույն հոտն է մարմինը։ Ասա, մենք արդեն աղթել ենք։ Սա քո համար ծանր է։ Չէ, որ մի հատ սենց հարա վառի։ Ռեցեպտորները կդրի։ Ուշ, մեկ ասես է, մեկը։ This is salor, ես մեկն եմ յուսը։ Ես մեկն եմ յուսը։ Տանձը։ Տանձը, հա։ Սալոր, տանձ։ Ճիշտ է, ուշն է, ճիշտ ապրես, ապրես։ Արկագոնի։ Ոխ, ճիշտ։ Արկագոնի։ Հա, ես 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 փորը, քանի որ խոսեցինք, հոնից գնաց, ես փորը ուզամ նվիրել մեր հովանավորի կոմից ձեզ հոնի օղիները։ Կանեմոշտ հոն։ Օղի չեք սիրում, բայց առիթներ կունենաք տանը ձեր հյուրերինքի վրա սիրեք։ Կլինի սա ես ուղարկեմ նահանգներ։ Կլինի շատ թանկ մարդկանց։ Եթե մի շիշել տայի։ Մտածեցի ասում եմ շատ թանկով էսի ծախեմ Ամերիկա։ Ամերիկա։ Չէ։ Գալիս է։ Գալիս է։ Մեր հովանավորները իրանց տվերները տվեցին, մեր մասնակիցները իրանք իրանց տվեցին, կհանդիպենք հաջորդ փուլում, տենանք ով ումա տալու։ Եփ։ Վերջի փուլը Գուշակիր Մեղեդին։ Դա շատ հին ինչ որ բան է։ Գուշակիր Մեղեդին ու վեր տեղը դիր։ Բայց այստեղ խնդիրը գիտեք որն է, գուշակողները լինելու ենք մենք։ Բայց գիտես քո բախտը վերեց։ Ինչի՞։ Այո, իմ համար պիտի նվագի ազատը։ Հա, չես գուշակ։ Որը երիտասարդությանը կամենա գնացել է դուդուկի դասի։ Չէ, ֆլեյտայի։ Ֆլեյտայի դասիրակ 3 օր։ Բայց ամենից արա ֆլեյտայի վրա մի շատ խնդալու պատմություն կա, ասում է, չգիտեմ որ թվին որ պարադի ժամանակ տեմերեն ֆոն կրված մանը գեներալիս շո մեկը դե որը ճանաչում ենք ավտոմատը բանը տանգը բանը բավեշե գործիքների երաշնական ոչ մի բան 0 մինուս միլիոն բա պարատն ասես փորսն այդ ու ֆլեյտիստը ասես այ գորմա արա է արա դուդուկը խիաս թարստրե նուլան ծավա ազատը դուդուկը թարս դրած է քո բախտը բերես DJ Smoke-ը կարա էս մանկական գործիքներով հնարավոր գործիք ինչ հնարավոր Բայց ասեմ որ արդեն պատ է այս գործիքները, որովհետև այս գործիքները եթե նվագ ես էլի, ի՞նչ կստաս։ Բայց պիտի փորձենք։ Ձեր մոտ պահեք։ Ձեր մոտ պահեք, այս թե բանն է, այդ խմելուց հետո, ասենց ասեմ, առանց կրել կրվելել կում-կում կարելի է խմել գնալ։ Ձեր հերախոսներին ուղարկված է երկեր, երկիր անուններ, որ մենք չգիտենք։ Բայց դիտես այն պլյուսը որն է։ Որն է։ Որ ես շազատ եմ վար, ու երկերը լսել եմ։ Բարում ես, գիտեմ։ Բայց ես շի շազամ։ Բայց Չես նվագում։ Բայց ունի է։ Բայց ես ու ես կանո միթի մենք ես ու դուաս։ Ես շազամը խոդի։ Խելմի, լավ։ Լավ։ Մենք քան տարի է գիտենք։ 100։ Всё։ Հա։ Սկսեք էլ։ Տվածես, տեսնեք, հա։ Ահա, ասա դու նա մենք դու ցույց ես տալի DJ Smoke-ին ինչ որ երգ, որ նվագում է, պետք է արդեն։ Ես պետք է հասկանամ այդ ինչը։ Դե հանո։ Կարամ դե հետո ձեռով ո՞տ։ Չա, բայց առանց բարերի։ Ձենը չէ, բարը չէ։ Դարե դարձե այսօր ես եք ասի ես չէ չէ դի չէ Աթին Քանի անգամ տարած կալվի Չէ վсё չէ Եթե չէ չէ Կարամ հուշեմ Նա հուշեմ Չէ հուշելը չէ բայց ասա արդեն կարաս ասես Դենս լավ դենս մի հատ փորձի 50-50 Չէ ռուս երկի Լավ բարձ արդեն Ռյունկի վոդկի նաստալի Ռյունկի վոդկի նաստալի Բայց լերի բարեդար ծեր այո ժողովրդի նաստալի ես գործիքից ասա սրան վրա ուզում ես հետա ստացվել ուզում ես ռեկուեմ նվագին դու դարեդար ծեր հիմա ընտրությունը լայն է ինչպես ասնում մի հատ երկել դու ազատ ինձ ցույց տա փորձ հա թե ազատ դու դադվար դու դադվար սպասի ախա այդ ինչ
չի իման։ Բայց դու նվագես։ Ինչ գիտես։ Բայց դու նվագես։ Դու նվագելու ես երջը։ Տամ տամ։ Դու ախ մեզ մի կոնք։ Երկու ձեռով էլ ուզում նվագի ախր։ Ձախով բան։ Սկորի է գալի։ Իտալական սկորին է։ Ֆրանսիական ժանդարմն է։ Սպասի էլ։ Տնամ։ Չեմ կարող։ Բայց դու նման ես նվագում, ասա որ հասկանա։ Չէ, բավական նման չէ։ Ինքը մենակ ռիթմն է։ Դղկա-դղկա կարա։ Օ, կան ռիթմը բռնա։ Հա, ես ա ռիթմն եմ բռնա։ Նա, չգիտեմ, նա ոնց է, մենակ ռիթմով։ Ասեք, ջիդեմ ովա, ռեդակտորը եղես։ Քաշվի։ Փոլի, բայց Նիկոլաս Ժարը լսել ես դու։ Ինչ Նիկոլաս Ժար։ Երկանը։ Մի մուխը։ Միմուկը ասեց, գրվա ասեց։ Չէ, ես կարող եմ պալուբով։ Միմուկը չի լսե մարտը ոչ իմանա։ Ասենք, լեմատն է, Իրանն է ու Նիկոլաս Ժար։ Հա։ Ես է որ լսում եմ Նիկոլաս Ժար, որ սրանց վրա նվագեի, ես չի իմանա։ Ապշիկ, ապշիկ, իրար է։ Ազատ ջան, Միկում ասում կարող թարմաս։ Ծվածը, ու հաջորդ երգը։ Շատ հեշտ է ասեմ, ինքը ես շահազատում շատ եմ օգտագործել ու շատ այն ամենասկզբից գուշակող երգերից է։ Ես ախր ինչի բարաբանով։ Ես կասում եմ գործի ուժ ձևանով։ Ճիշտ չի օգտագործում։ Էլի տարեդարձ է այսօր նստած։ Սա էլի մի փորձ է, բան։ Էլի ես նրանով փորձեց։ Կարանք բերանի ապարատով։ Այո, չէ, էլի չէ, չէ։ Ոստի մի շոքեմ։ Արսին օգտեմ։ Սենց ա սկսում։ Գիտես ինչ կա։ Ես գիտեմ։ Չէ։ Ղարաբաղցիա։ Իա։ Ո՞ւ շմա, ո՞ւ շմա, լա, օքեյ։ Ես գիտեմ երկա ասեմ։ Հա, ասա։ Ճիշտ է, մեզ միավոր չի գալու, բայց ռազմի կամյան ծունի աշխարհը է։ Այնը չիկ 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 ծունի աշխարհը քեզ նման ծով։ Հա, աջա։ Էսի հայդի։ Քո մի ծավտա։ Քո մի ծավտա։ Ծունի աշխարհը քեզ նման։ Չկա չի դու մի հատ էս անման։ Պապջան, ի՞նչ կենի, ծավտան եմ։ Ես երաշտական լսողություն չունեմ, ի՞նչ անեմ։ Դու երաշտություն ոնց որ ես ու քյորլինգը։ Հա։ Տենց հա։ Ինչ շապտին են։ Սուտ էս ասում։ Ես մանկությունս մեծացել եք քո երկի ներքո։ Ես իմացել եմ որ ինքը չի երկում, այլ քո մանկությունը։ Չէ։ Չէ։ Սուտ ես տեսել եմ։ Զինեբոնա, զինեբոնա։ Զինեբոն դու ես երկում։ Չէ։ Զինեբոն ռուբոնա երկում։ Զինեբոն ռուբոնա երկում ու երկու ձենով, բայց մենք մի քանի այդ մի հատ սերիա ունենք դու ռուբոնի չու։ Ոնց էլ չենը, չենը։ Պրիզիվնե տելը, եկելա, սաղ եկելա։ Մանկություն ենք ապրել։ Ես էլ եմ, քա, 30 տարեկան մարդ եմ, այո, ինչ է փոսում։ Ես ծնողը կանգնած եմ։ Ես էլ կարա այդ ծնողը լինեի։ Պրոստ ու շատ զրել։ Ես եմ։ Նա։ Բայ։ Մյա երկ ցույց տու, տեսնենք Ազատը։ Ու այստեղ դեռ ոչ մեկս չեն գուշակել։ Այդ բան, երկի վերնագիր ես կարտում, թե երկի բարեր ես ախ։ Խնդանու չի, ոչ է, լան։ Չգիտես։ Չգիտես։ Լուբոյ բան։ Չէ, նվագի, լավ։ Չգիտես, լուբոյ բան ասա։ Լուբոյ Ռամշտեգի։ Ապա չգիտեմ, երկը չգիտեմ, արա, System of a Down բան։ Դա համարյա։ Ինչ էր։ Դրբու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 րբ
Tsunami. Tsunami. Լսել ես տուն չէ։ Դու ի՞նչ ես ոչ։ Լսել ես իրան, ոմանը ցամերի չա աղուկեր։ Աղուկ։ Լսել եմ։ Հնարավոր է երկի անունը չգիտես ու եթե չունեմ ի՞նչ ճանաչեմ։ Շնորհակալություն ես տամամ։ Մենակ ցունամին ասացա։ Ահա ցունամին է երկի հետ։ Չունես։ Չգիտեմ։ Այս հեշտ է ես տվում։ Իմ համար դա այս երկը աղմուկա կարող է ես որտեվ ես։ Բայց լսել ես շատ գոնը։ Ահա, ասենք մի քանի անգամ ասա։ Այո, ես հաստատ տալ։ Ահա, ժամ չի, ասենք ասեմ, նոր սերնդի աղմուկներից է երաշխությունը։ Ահա։ Չեղավ։ Ստեն նոտա կա ջոկ։ Ստե տոնգա։ Բադը, բադը քաշի։
Ահ կտոց է դա։ Նվաճեց է եր։ Աս նման է։ Բաբշե։ Ես չգիտեմ որ նոր սերենդի։ Պրոստա ասեցի բառը։ Երկերը տենց դաժան։ Ասիր, ինչ ասի։ Ինչ է, լավ դա ասի։ Հենց այդ երկի բառն էր իմ նոտան որ խփեց, ասացի հիմա չի աշխատում, անջատեցին։ Չէ, չեմ, չեմ։ Ոչ մի բան չասացի։ Ադիլակա Մորգենշտերնին։ Մորգենշտեյնի կադիլակա։ Էսի։ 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 Կադիլակ։ Գնացի։ Սավաստենք եշտա։ Իմա ազատ ու ես նվագում։ Արդեն ավելի ուտե։ Էդի ես։ Ա, էսի ոչ է։ Էսի։ Ահա լավ, լավ։ Նվագելու ես։ Որը նվագի, որը անգիր գիտի։ Սասի նոտաները փորձում ես։ Չի, չի։ Շատ գիտի, էլի երկը։ Հիշի, մենք միացին էսի աստատ գորին հիշի։ Ապե հուշվոր գորին, հուշվոր, մեր հարս մասին ապրատ։ Ահա, սպաս, սպաս, ո, բավանակ, Քիմ Քարդաշյանը երկ չունի, բանաբացի Քիմ Քարդաշյանի մասին կա պոպա կակու Քիմ։ Այո։ Ասենք որ հուշելով ասենք որ հա հա ես եք խմել։ Մենք էլ այս թվին առայել ենք բան։ Ունենք էլ երկեր։ Ես ունեմ։ Եթե ունենք հա մարդը միատել ուղարկենք լսենք ու բերինիս։ Նատել էլ նորմալ նվագեք մենակ։ Էլի հայտնի։ Ահա դեռ մի հատ մշակել։ Շատ հայտնի։ Էն էլ բայց քնի չէ պատվո դա մի երկի որ մարդ են որ հիշի բան հիշում ես։ Գորին պետք է հիշեմ։ Ես չեմ ու դու, օրինակ, ինչ։ Ես էլ չեմ։ Մեզ ինչ հուշումով է, ես հուշում եմ։ Քիչ հերվից բաց, այսպես։ Երկի մեջ վարքից թեթև կնոջ մասին է խոսքը, ռուսական երկու մասին։ Չէ, ռուսական երկու է երկում վարքից թեթև կնոջ մասին։ Ես որ ասում եմ, մենք բոլորս վարքից թեթև կանայք ենք։ Ահա, ամի բաբիս։ Այ, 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 Ասես, չէ՞, մենք նա բանում ենք, ովը մենք նա բանում ենք։ Կոնկրետ հայերենով։ Օկեյ, լավ, դամու է, բան։ Շատ լավ, շա, շա, շա։ Ապրեք։ Այս ուրախ նոտալով ավարտենք մեր օդումը։ Լավ է, ժողովուրդ։ Ապրեք, իրա ով ախտեց։ Ով ախտեց։ Ահա, թող, խփում, թող այս հաղորդման շրջանակը։ Ես հաղաչում եմ ձեզ, խփում եմ։ Հայտի ձայն։ Օ, ձայն։ Թող լինի հաղթի ընկերությունը։ Գինին ունենք, սա։ Այ, խնձորներ տանք։ Մենք ճիշտ է, հաղթողի ու պարտվողի համար ունենք, բայց ձեր ընտրությունը, ընտրեք, կիսեք, կամ կարա նոր տարի միացին նշեք։ Ես գտիսվամ։ Ինչ ապեք։ Մեր մեջից խոհենք ես։ Օքեյ, ես ընտրեք։ Ես օքեյ եմ։ Arliam.com-ի կոմիկս։ Ազատ, քանի որ ախտել ես բաց գինի չունես։ Չի, մեղրս։ Մերսի շատ գինի շատ եմ սիրում, նամանը ընկերս էլ է շատ սիրում։ Արդեն գինին ներտվեցի։ Ահա, դես մի գերեմ, այդ աշխից կհանեմ։ Շնորհակալություն մեր հովանավորներին։ Շնորհակալություն ձեզ, կալ գայ, գինի չեք առնում։ Սաղ կա։ Սոկ չեք առնում։ Սոկ չեք առնում։ Չի, չի չեք առնում։ Փախլավի մեղրը վզով արածալ։ Հա, ամեն ամի փախլավը։ Այսի ամերիկա, այս ամերիկա։ Մենք կանադարնանք դրան։ Եվ աշխարհահռչակ շնորհակալություն աշխարհահռչակ դուր կոմպանիին, դուր ֆիրմային, այս երկու հրաշ կողիները ավաղ պետք է ուղևորվեն դեպի Ամերիկայի միացյալ նահանգներ։ Հերնակ իրանց գնաց։ Հա, գնաց։ Ես ու եմ, Տիկ ջան։ Շենգեն։ Այդպես պա չեն գրել։ Աշը դրեք Վեգասում։ Գալիս է։ Մենք չենք եթում Ամերիկա, բայց դուրը եթում է։ Բա, եթե դուրը դե։ Պաչեցին ուղարկել։ Մերսի Ազատ, մերսի DJ Smoke ջան, Ազատ ջան, ապրեք, ապրեք։ Շնորհակալություն, որ եկաք։ Կհանդիպենք մեկ էլ եսիմ եպ։